Արդեն 101-րդ տարին ենք նշում եւ ինչ փոփոխություն եք տեսնում։ Այ արդեն մի դար եւ դարից էլ ավել մեր ժողովուրդը անընդհատ պայքարի ընթացքի մեջ է եւ այս ինչ որ տեսնում ենք բոլորը պայքարի նաեւ արդյունքն է։ Պահանջատիրությունից ես կարծում եմ երբեք չպետք է հրաժարվենք եւ պայքարենք մինչեւ վերջ արդյունքի հասնելու համար։ Պարոն Հովսեփյան։ Այ ես ուզում եմ նայեք երկնքին։ Տեսեք ինչքան հրեշտակներ կան։ Ոչ մի երկնքում այդքան հրեշտակներ չկան, ինչքան հայ երկնքում։ Եվ դրանք բոլորը մեզ պահապանում։ Մի հարց էլ խնդրում եմ, վերջին շրջանում շատ է խոսում կոռուպցիայի տարբեր հայ երևույթների բայց ոչ այստեղ։ Ինչ է արվում, ինչ կարող եք ասել ձեր ղեկավարած։ Տվեք մենք որոշենք էլի։